Տիրոչ ջանն է հարավովվել Քուրոջ ջան, Եղբաներ ջան։ Տոնած Աստված օկնականին մեզ ամեն մեկիս ողորմություն անի։ Մեկ համար պիտի կարդամ Սաղմոսներից։ Որովհետև առանակալ Աստված հետեւյալ միտն է, ասում մեզ ամեն մեկիս։ մեկի Սաղմոս 27-ի մեկի 7-ամարից։ Ոման կարկերով եւ ոմանք ձերով ձերով են բարձնում բայց մենք մեր դերասույնը կկանչենք։ Գիշենք։ Նրանք թեքվեցան, վայր ընկան, բայց մենք վերկացանք ու կանգնեցինք։ Տեր ապրեցրու թակավորին եւ լսիր մեզ մեր կանչելու օրը։ Տiroչի անունը փառաբեր։ Գրերքան Եղբայր ջան, սուղակի այս վերջին օրերի մեջ բավական մեծ դժվարություն ունի հասկը, բավական մեծ խնդիրներ ունի։ Եվ այստեղ գուզե որபிսի մեն կարողանանք տեսնել որ այս պատերազմը մեր մեզ բաժինը մերն է։ Եթե որ մենք կարծում ենք Պողոս Առաքյալի խոսքերը, ուսաշացություն դարձեք Եփեսոս Եկեղեցու մեջ Պողոս Առաքյալը անդրադառնում է հետեւյալին։ Եվ այս կոճը ուղղված է մեզ ամեն մեկիս։ Ինչ ասում Եփեսոս Եկեղեցու մեջ Պողոս Առաքյալը մեզ ամեն մեկիս գրված է 6-րդ գլուխ 12-րդ համար։ Ոլովետը մեր patriotism-ը արյուն եւ մարմինի է չէ այլ իշխանությունների պետությունների եւ այս աշխարհի խաբար աշխարակալների հետ այն չարոգիներ հետ որ երկնավորների մեջ են Գուրջան իղբարներ ջան այսօր այդ պետությունների դեմ patriotism-ը նաեւ մենք ունենք բայց մեր patriotism-ը զենքով չէ մեր patriotism-ը աղոտկով է եւ ես գուցե որովհետեւ այսօր մենք Իրոք լուրջ ստափվենք եւ կարողանանք ճտասնել։ Աղօթքը պիտի լինի հավատքով։ Շատ անգամ մենք աղոթում ենք, բայց չենք հավատում այդ աղօթքի բուն նյութին։ Աղօթքը պիտի լինի Քրիստոսի անունով։ Եվ թող իրեն անունը փառավորվի, բայց այսօր սրտից դրված է խոսել հետեւյալի մասին, որովհետեւ մարդիկ շատ անգամ ծրվում են էմոցիան, շատ անգամ ծրվում են իշխոր վիճակները։ Եկե վերսսսս որpiece ամեն ինչի մեջ մենք կարողանանք սա կիրառել մեր կյանքում Մատթեոս հավետարանի մեջ Տեր Հիսուս Քրիստոսը խոսում է Պետրոսին ասելով հետեւյալ մեջը ըս խոսքը ուղված է Եկեղեցուն մեր հաղթությունը միայն այստեղից է 16-րդ գլխի 18-րդ 16 համարը երբ որ մենք արտում ենք ինչ ասում ամենակալ ծիրոշ խոսքը ես էլ ասում եմ քեզ դու ես Պետրոս եւ այդ վեմի վրա կշինեմ իմ Եկեղեցին եւ դժոխքի դռները չեն հախտինը եթե դժողքի դռները չեն հախտի ապա որևիցը մեկը չի կարող հախտեն բայց այստեղ առաջնայինը ես ուզում եմ որըսի մենք տեսնենք որնը վեմը ցիրելիս սա սուր շատերի համար վեմ ինչ որ մեկ ասքը ինչ, ինչ որ մեկ վիճակի վրա այսերը դրեկամ իրենց ածնը իրենց էսը ոչ ցիրելիս վեմը ասը խոսնը եւ ինք ամենակալ աստված կամանում էսօր որբիսի մենք ամփոստերտով հավատանք Ամենակալ ծիրոջ խոսքին։ Մենք արտացինք շատերը կարկերով, շատերը իրեն զենկերով, բայց մենք հուսացած ենք մեր ասում, մեր ասուի խոսքին։ Եվ այսօր կուզեի որpիսի ամեն մեկս լուրջ ուշադրություն դարձնենք մեր Աբրահասկյանքին։ Սիրելի քույրս եղբայրս, Սամոսների մեջ նորից կարդում եմ 18-րդ Սամոսոսում, ինչ ասում Սամոսերքում մեզ ամեն մեկիս։ 18 Սամոսի 30 եւ 31 համարներն են։ Նայեք ինչ է գրված բոլորի շնության համար։ <coughs> Աստույք անապարակ ատարյանը դիոջ խոսքը կրակով մակրված է նա պահապան է ամեն իրեն ուսացողների համար որովհետև ով է աստված բացի ծերից եւ ով է vem մեր աստվածանի ճոկ այսօր ես պիտի հավատամ սրան եւ պիտի կարողանամ այդ ամենացանը վիճակի մեջ վստահել եւ հավատալ ամենակալ ծիրոջը օրինակ ուսեմ բերել հոպի կյանքից հոբ ամենամեծ ճարապանքն է կը որովհետև եկ անձնարարություն հոբի այս ճարապանքը չի գրել, բայց ուշացություն դարձե կարտում եմ հետեւյալ միտքը հոբի գրքից, որտեղ որ հոբը հորդորում է մեզ ամեն մեկիս եւ իրեն փննփաթակը հետեւնյանն է ասո, որ մենք հավատարի մնանք եւ վստահենք Վեմին։ Հոբը այս ճարապանքների մեջ 6-րդ գլխի 8-րդ հոմանում նաեւ ինչ ասում. Երանիտ ուզածըս կատարեր եւ իմ ակնկալածը տարածվաց։ Ինչ էսօր մեր ուսածը մանավանդ այս վիճակի մեջ մեր ուսածը մենքն է որ patriotism-ը դատարվի մեր ուսածը մենքն է որ մեր բոլոր ցավակները ողջ առողջ հետ վերաթարնան այո եւ ամեն սա է մեր ցանկությունը բայց ինչիս պիտի բխի սա եւ հիմքը որն է որըս ամենը կատարվի ուսածություն դարձեք եթե ես հոբի կարկավիճակի մեջներ պիտի խնդրի երեխաների կյանքը առողջությունը բայց հոբի խոսքից մենք ինչ հետևություն ենք անում 10-րդ համարի մեջ գրված է. Այն ժամանակ դեռ մխիթարություն ուննայի, կը ոստոթայ անխնա ցավերի մեջ, որ չեմ ուրացել Սուրբի խոսքերը։ Սիրելիս, այսօր մեր հաղթությունը Սուրբի խոսն է։ Եվ երբ մենք նայում ենք ամենակալ ծիրոչ խոսքի մեջ, շատ անձնավորություններ, երբ որ ունեցել են դժվարություններ, խնդիրներ, իրենք իրենց հայացքը ուղղել են դեպի ամենակալ ծիրոչը, եւ ասված իրենց հաղթությունը տրել է։ Եվ ես օրինակ ուզեմ ելնել, ուշացություն դարձեք Աբրամ անձնավորությունը, որ հավատքի արեր քոշում։ Աբրամ խոստումս կստացել էր եւ Զավակ ունացավ։ Եվ ասում է Զավակը ան Զոասեհանի վրա։ Աբրամի նայմեր ծիրոջ խոսքին։ Եբրայց 11-րդ գլխի մեջ, եթե որ մենք կարդում ենք, ուշացություն դարձեք Աբրամի հավատքին։ Ինքը չի կասկածում ամենակալ ծիրոջ խոսքի վրա։ Ինչ համալ հանեց Իսահակը զոր ասեղան, որն էր պատճառը, որով ետև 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 ել, է ցել գլված է Թեբյալը։ Կարդամ այդ տողերը 17-ից։ Հավատկով Աբրահամ Իսահակը պատարակ մացուցած էր, երբոր փորձվեցավ։ Միացին մացուսանում էր, նա որ խոսմունքը ընտուն էր։ Իսկ որն էր խոսմունքը, որ Իսահակով քես զավակը կոչվի։ Եվ ինքը չվարանեց, եւ ինքը չվախեցավ։ Ինքը չմտածեց թե Իսակը կամերնի եմիկուց ասված նոր, Իսակ դա իրան ոչ ինքը հավատում էր։ Եւ աշացություն դարձեք 안դրադառնում եմ Ծննտոս 22-ի մեջ Աբրահամի հավատքին։ Այս անznavorությունը, երբ որ տանում է Իսակը Զոասեհան հանելու քուրերջան, եղբայրներちゃん, Իսակը մենակ իրանը չէ, նաև Սարայինը։ Ինչու համար ինքը Սարային չասես, որներ պատճառը, գասում եմ այդ تۆհերը։ Ինքը ցարաներին երբ որ հասավ այդ խոստացիալ տեղ, ասեց հետեւյալը։ Ուկայտե շատ այստեղ մնացեք, ես եւ տղամ մինչեվ այնտեղ գնանք, երկրպակություն անենք եւ ցեզ մոտ յետ կդառնանք։ Ինք հավատում եմ սա։ Եվ այսօր մենք շատ անգամ երբ աղոտ կենք անում, մենք չենք հավատում, որ աստված լսում է եւ աստված կարող է աղոտքին պատասխան տա։ դե, Թեթեթեվ մի քանանգամ խոսել եմ հետեվյալի վրայով, որ աղոտն է ընթանում։ Եթե այսօր քո սիրտը ուղիղ չ քո սիրտի մեջ ինչպես Դավիթը ասում, եթե ես անորոնություն տեսնե Աստվածի ողոդքից այնը չի լսել։ Առաջին նախապայմանը, որ քո սիրտը պիտի պատրաստվաս այս աղոթքին։ Երկրորդ նախապայմանը, որ դու պիտի հավատաս ինչ որ խնդրում ես Քրիստոսանից, Աստվան պայման պիտի տա։ Թող իրան անունը փառավորվի։ Ես նորից անդրադառնում եմ, որ խոսքը դա վեմ է ասոյ և քո հաղթությունը պիտի լինի միայն ամենակարծիք խոսքով։ Սիրելներ Եվ ասով այս վիճակի մեջ բրկությունը բոլոր վիճակների մեջ մենք թեի մեր հայացք ուենք դեպի ամենակալ ծրոջ խոսմանը ասված խոսքի դեպի եւ ասված իր խոսքի հետում կանկնածը երբեք ասով խոսքը մերքեւ չի ինկնի Կարծում եմ համար որը գրված է առաջի կորնտացի 10-ինքի երկրորդ համարի մեջ առաջի կորնտացի 15-րդ գլուխ առաջի երկրորդ համարները կարդամ Իմացնում եմ ցեզ եղբայր այն ավետարանը որով ետարանացած ես։, ես Որն է ընտունեցիք, որի մեջ եք կանգնած եք։ Որ փրկվելու եք այն pan-ը, որ ցեզ ավետարանեցին։ Եթե ամուր բρνեք նա, եթե զուրտը չեք հավatած եք։ Եթե ամուր բρνեմ։ Այսինքն հաստոյ խոսքը վեմ ամուր պիտի բρνես։ Սիրելի քույրս, եղբայրս։ Բայց շատ անգամ երբ որ մենք նայում ենք փորձության ժամանակ հատվածում մենք այդ խոսքը թողում ենք։ Եղել է պարակա Եթե pornaeus նախությունը, խնդրումը հիվանդությունը նույնիսկ պատերազմը, մենք առաջինը մտածում ենք՝ ով կարող է մեզ օգնել։ Դավիթը իրեն սաղմոսների մեջ հորտորում է մեզ ամեն մեկից վերելով հետեւյալ մտքին։ Ոշացություն ծարսեք Դավիթի խոսքերին։ Ինչ ասում Դավիթը մեզ ամեն մեկից 121-րդ սաղմոս։ Ես բարձրացնում եմ իմ աչկերը դեպի ծառերը, որտեղից կգային օգնությունը։ Իմ օգնությունը տարիшня է, որ երկինքն ու երկիրըս ара։ հա. Այսօր ես պիտի հավատամ, պիտի հավատամ ամենակարծիրոշ խոսքին։ Պիտի փրկությամ բոլոր վիճակների եւ վերջին օրի փրկությունը տեսնեմ ամենակարծիրոշ խոսքի մեջ։ Իրող շատ մեծ ցավը, մեծ խնդրը ծնողների համար, աշկի համար, որ ան իրօք զավակները ունեն խնդրում։ Ոչ զիդելես ես հավատում եմ հետեւյալը որ ասված ամենակարող եւ կարողը ամեն ինչի մեջ իրեն ձեր կտալածել եւ հարցեր լուծեն եւ ցույց է անդրադառնալ հետեւյալ վիճակին որ այսօր ասված փոմես օкнаկա լինի որ մեր հայաց կուհածնն է դպիտերը հաճախ մարդիկ իրեն ցավատքը կապում են կամ կառուցում են մարդկանց վրա զգացմունքների երևույթների երազների տեսակների եւ մարգարությունների գիտելիկների վրա Այս փոլորը պետք են ծրիոջ ուզածով, բայց VM-ը աս է խոսնա։ Գուրեջ ջան, իղբարներ ջան, երբ որ մենք փրկությունը տեսնում ենք, ինչ որ մարտուց կամ տեսնում ենք ինչ որ Երևույթից, մենք անպայման վնաս պիտի կրենք։ Գուրեջ ջան, իղբարներ ջան, ամեն վիճակի մեջ, այսօր քո հայացքը ովս պիտի լինի դեպի ամենակալ ծրիոջ խոսք։ Ուղղակի մեջ բերում եմ անում ամեն անգամ խոսելը մերս մասին Միսաք Ստրակապետնակովի վրայով։ Դիմացը քրակի հնոսն է անմիջական մահը։ Իսկ եթե հետևում Նապոկտոնոսորի խոսքը, որ ասում է, «Եթե իմ արծանին երկրպակություն անեք չեք մեռնի»։ Բայց այս 3 700 արքներ ունեն հիմք իրենք ամուր կանգնած են վեմի վրա։ Եվ որն է այդ վեմը։ Եսայի մարգարություն 43-րդ գլխի 2-րդ համարի մեջ աշակցություն ծարցեք, այս խոսքը վեմը՝ միศักսետրակ ապետնակովին ինչը կլված երբ որ ժողերով անցնես ես քեզ հետ եւ եթե գետերը գետերով նա քեշեն ողողին երբ որ գնաս կրակի միջովը չես արել ոցը քես պիտի չվառը որովհետեւ ես ծերս քո ասվածն այս 3 երիտասարդների վըմը հաստատություն ասել խոսներ եւ մեկ ուրիշ անհնարություն տանելին կուսամ մեջբերում անել հիշում եք որ Հրովարտակ ստոր վ ստորագրվածա որ որովիցը մեկ անznավորություն իրեն ասում մեկ ամիս ժամկետում աղոթ պիտի ճանա ով որ, որ աղոթքանը պիտի քծվի 100%-ի կূপը Դանելը աղոթք աղոթող անznավորություներ Սատանայի բնպատակը մենք մեկն էր որ աղոթքը դատարվեր Եվ այսօր սատանայի նպատակը սա շատ անգամ Երևույթը միջոցները ծույցը տալիս որ մենք թևաթափ լինենք եւ չաղոթենք Այսօր patriotism-ը հավատացյալինն է, քրիստոնյայինն է։ Եվ այսօր ամենամեծ ամ ցæng աղոտն է, որ ամեն բան կարող ենք անդել։ Երկովի քաղաքները որից ամենից շա օկտակորսվավ, օկտակորսումը միայն աղոտկա։ Եվ թող աստված օգնական լինի, որ այսօր այդ աղոտները միապանը պես լինեն, որ բոլոր ճշտամու քաղաքները կանտվեն եւ ծիրոջ անունը փառավորվի։ Ուշադրություն դարձեք Դանել մարգարության մեջ երովարտակ երբ որ ստորագրվեցավ, գրված էր որ Դանել աղօթող անձնավորություն էր 6-րդ գլխից կարտումը հետեւյալ վիճակը։ Ինչ է գրված։ 10-րդ համար, երբ որ Դանել իմացավ թե երովարտակը ստորագրվել էր, գնաց իր տունը։ Եվ ի վիճ պատաները բացային Վերնատանը դepi Երուսաղեմ եւ օրը 3 անգամ ծունկի վրա են գալիս աղօտ կանոն գովապանոմ իր ասում, ըստ որում Նասարեց առաջ այսպես է ասում և լուրը հասցրեցին թակավորին ասելով որ Դանիել աղոտքի արժը թակավորը ստիպաց իրքը չէր կարող հրովարտակը մերժել և ցավով Դանիելին կծեցին արյունների գուպը հExactիկ իրը Դանիելը ի՞նչ հիմք կուներ որ մերժած թակավորի հրովարտակը գուրեջան եղբայրներ ջան Եթե որոցը ունի հիմք չկա, որոցը ունի տեղից փրկություն կամ օգնություն չկա, վստահ եմ որոցը մեկ էդ քայլ չի անում։ Եհուշատցություն դարձեք 34 Սաղմոսի 7 համարը հիմքեր եւ վըմը Դանելին։ Գրված է՝ ծիրոջ հրաշտակը բանակ է շինում, նրանից վախեցողները 4 կոմը եւ փրկում նա։ Եհուշատցություն դարձեք Դանել ընկած արյունների գուպը։ Թագավորը մոտեցավ տրթում ցայնով խոսեց Եվ ասեց եթեբյալը ով Դանել քентаնի ասուեծարա քո ասմացը որին դու ապշտում ես անդատար կարողացավ քեզ ազատել արյուսներից այն ժամանակ Դանելը խոսեց թագավորը ով թագավոր հավիցան ոչ կաց իմ ասվածը ուղարկեց իմ հրաշտակը եւ նա փակեց արյուսների պերանը դրոջ հրաշտակըបាន աշինում սիրալիս Այսօր մեզ համար պիտի լինի հիմք աստծոյ խոսքը։ Այ եւ երբեք աստծոյ խոսքի վրա մենք պիտի չկասկածենք։ Աստված մեզ ամեն մեկիս ասելը որ տշամիները քո կո 4 կոմից թุกուզեւ շրջապակեն ամենը պիտի ինքնեն եւ դու պիտի հartifactId։ Խուրաշ ջան եւ բաներ ջան։ Այսօր ամեն առաջնայինը աստված ուզում է որ որpիսի մենք մեր հայացքը ուղենք դեպի ամենակարծիրոճը։ Բայց լնում է παραկա, որ մենք ինքնին ենք վստահում, վստանում ենք մարտցած։ Խորը մտածում ենք, թե այս մարտը մենք պիտի օգնենք։ Աստված կարող է մարտուն օգտագործել։ Այո, եւ ամեն կասկած չկա։ Աստված որմենց է մեք պետության կարող է օգտագործել, բայց քույրս եղբայրս, իհեշու հետեւյալը, որ հեղինակը ինքնն է։ Իհեշու մեկ։ 4-րդ թակավարաց 5-րդ գլխի մեջ գրված է նման բորոթի վրայով։ Եթե որ նման բոլոցին աղջիկան աղչնակը ասես գնա, Սամայրա մարկարե մոտ եւ կփիժշկվես, նման ի՞նչ էր մտածում։ Մտածում էր, որ կգնա մարկարեն դուրս կգա, կտիմնա որ իրեն կաղոթի ձեռք կտանի յուղով կոցի, բայց այդצב չեղավ։ Չորրորդ-ից 5-րդ գլխում իջավ ցեղված ετεվյալ, երբ որ եկան Եղիսեին ասացին նեմանի համար, Եղիսեին պատկամավոր օգնեքսն ամոտ ասելով. գնա 7 անգամ լվասիր հորտանանումը մարմին եւ մարմինը քեզ մոտ կդառնա եւ կմաքրվես։ Ոշացություն դարսեք նեման ինչ էր մտածում։ Ինքը հույսը դրել էր ετεվյալի վրա, որ նեմանը պիտի դուրս գա եւ պիտի աղոտը եւ ինքը պիտի բժիշկվի։ Բայց նեմանը բարգացավ գնաց ասելով. «Ահա, ես կարծում եմ թե անպաճար ինձ մոտ դուրս կգա» ե կանկնի իրով անունը կկանչեր ցեղը կգտնի կկ այն տեղերի վրա այն ժամանակ որոցությունը կբժշկվի Խորհրդի ջան, եղբայրներ ջան, մեր հույսը պիտի լինի ամենակալ աստված։ Եվ երբ ցարաներս մեկ ասաց. մեծ բանը ասում։ Անտամենը խոսքին հնազանդվելով նեմանը բժշկվեցան։ Բայց այսօր ցավոք մենք շատ անգամ խոսքին չենք, չենք զգա հնազանդում։ Չենք լսում ասոյ խոսքը։ Հիշեք Արաջի Հովանու 2-րդ գրքի մեջ հաղթությունը, որ շատ անգամ խոսում է յերիտասարտների վրայով, գրված է Թեվալտողը։ Սա բոլորի շնության համար է։ Ինչ ասում Ամենակարծ Տրոշ խոսքը. գրում եմ ցս յերիտասարտներ 13-14 համարնան, որ դուք հաղթեցիք ճարին։ Ճարին ինչո՞վ մարտը պիտի հաղթի։ Վերջiest տեխնիկայով ոչ սիրելի շանակության մեջ գերված է։ Գերծիծ երիտասարդներ, որ դուք զորավոր եք։ Որնա մեր զորությունը, ինչով պիտի հաղթենք։ Աստված խոսնում է մեզ ամեն մեկիս հետեվial միտքը։ Աստված խոսքը բնակվում է ցեզանում։ Խորաշան, Եղբայրներ ջան։ Այսօր մեզ պետք է լուրջ, նայելս վիճակին։ Մենք ամեն անգամ աղոтуում ենք, բայց կասկածում ենք։ Մենք շատ անգամ մեր հույսը տնում ենք մարդկանց վրա։ Միչև անգամ տնում ենք Երևույթի վրա զգաստունքների վրա սիրելիս ամեն ինչի մեջ ասոյ խոսքի վրա պիտի լինի։ Հիշում եք, Տեր Հիսուս Քրիստոսը գատամ է տողեր Մատթեոս ավետարանի մեջ գրվածը, երբ որ Հիսուս խաչի վրա աղոթք էր անում։ Այнца շատ մարտիկային կանգնած։ Եվ այդ մարտիկ ինչ էին տեսում եւ ինչ էին նայում։ Մարտիկ խորը մտածում են թե Ինքը Եղիայինը կանչում կամ մարգարներից մեկին Հիսուս ահոթում է հայրներ ընդկեցությամբ կենը <coughs> Երկինքից իջած կյանքը խոսում է որովսը մեկը չի հավատում Բայց որ երկինքը խոբարեց Արեգակը խոբարեց երկրաշարժ եղավ գրված է որ հարավպետ ասաց է թեվյալը բայց հարավպետ ասաց հիրավցնը ասո որդ էր Տերներ մենք շատ անգամ նայում ենք Երևույթին Ես այսօր երևույթը ցույց ե տալիս, որ մենք խնդիր ունենք, մեծ խնդիր ունենք, բայց հավատքը ցույց ե տալիս հաղթություն։ Գլակին ո՞ս է ցույց տալիս մա, բայց ասույն խոսքը ցույց է տալիս կյանք։ Եվ այսօր ամենակարևոր նպատակը հետևյալն է, որ մենք կարողանանք միայն այլ ամենակարևոր ծխքին, վստահենք ամենակարևոր ծխքին։ Եվ այսօր վերջին ժամանակացներում, երբ որ մենք նայում ենք, մարդկանց, մարդկանց մարտիկ շերվելը Շատ դերի կեմ տալիս Երևույթին, երազներին, տեսակներին, նշարկություններին, այս ամենը պետք է։ Եթե որ մենք կարդում ենք Սուրբ Գիրք, ամենակาล ասված խոսում է, որ այս պարգևները ծիրոշ կողմանեն եկեղեցու շինության համար։ Բայց այս պարգևները պիտի ծուկվեն եւ նաեւ։ Եթե որ մենք կարդում ենք Քինուխտը, Ուրիմի եւ Թուրումի կանոնը սա է, որ ասված Կանաներին օգտակարությունը իրենք խոսքը հայտնելու կամ Գալիկը հայտնելու եւ Խուրոջ ջան, Եղբարներ ջան, այս բոլոր պրոբլեմների համար ամենակալ ասված ունի անոթներ։ Եվ այդ անոթները անպայման պիտի ստուգվասլն։ Լինում է па, եւ բայց ու՞մ են ըհը ինտերնետների մեջ տարբեր հայտություններ, տարբեր տեսիլքներ մարդկանց ասելով որ հաղթությունը մերն է Ասված խոսեց այսօր ես պիտի պատերազմեմ ու անկած չլինում։ Մարտը թեվա թապելինում։ Ուղակի հորդորս բոլոր նրանց ովքեր լսում են այս խոսքը՝ մանավան, եթե դեսիլ կես տեսնում եւ տիրոջը չէ ասոյ վախ ունեցի։ Իսրայելում էր ընտունված էր վիճակ, որ որոծը մեկը ասոյ անունը բարակ տեղը շուրթերը չի առնում, որովհետեւ վախնում են։ Ես նույնն եմ Պարակա ասում են, ասված ինքս հետ խոսես։ Лаավ, եթե ասված խոսելը պիտի կատարվի, թե ոչ։ Եվ այսօր ցավոք շատ անznavorություններ, Խուրես ջան, Եղբայրներ ջան, իրենց հույսը դնում են այդ տեսիլքի վրա։ Փոխանակ նայեն ասույի խոսքին։ Եվ եղել է Պարակա, որ մարդիկ տեսիլքեն վացածը կամ չգիտեմ ցույց տվե ինտերնետ գցել վերջում էլ չաշտել են եղբայրները անը մամիկոն եղբայրն ասա ոչ մամիկոն եղբայրը նման բան չի ասա այսօր մեր ԵԿՀ-ի մեջ ընթնված է տեվյալը ամեն տեսիլ եւ հայտնություն պիտի խորտի կողմից ստուգվի նոր թույլատրվի բայց այսօր մարտիկան առանց վախի այդ քայլին կնում են ուղակի ծրոշմո մենք պիտի կարողանանք տեսնել artok et anotə Ասոյ անոթ է ոկտակորս ու մեր իրոջ համար։ Շատ անգամ մենք տեղի ենք ցալի սրան եւ լինում է պարակա որ շօրտը խափնում էս վիճակի վրա։ Գուրա ջան, եղբայրներ ջան, տեսիլքի փուն հիմքը որ աստված հայտնում է իր աճակը եւ այն երբեք չի փոխվը։ Ինչ որ աստված ասելը այն այո եւ ամենը։ Ու խնդրեմպես բոլորիսը Խուրաշ ջան, եղբայրներ ջան, այն ինչ որ ծիրոշ կոհմանը անպայման պիտի կատարվի։ Եվ այն ինչ որ եղբայրության կողմից ստուգված չ միքնը սատանայի բուն նպատակը մեկն է, որ մարդու կյանքի մեջ հավատքը տկարանա։ Ինչ է մտածում։ Եթե մեկ տեսիք լինի ու խորեք մտածեք, որ այդ մարդը ծիրոշմիցը չլինի երկրորդը, երրորդը կոմեջ ինչ կառաջանա։ Հյաստապություն։ Իսկ հামার բուն նպատակը հետևյալն է, է, որ որովհետև անձնարություն այդ տեսակներին դեռ չտա։ Եթե ծiroշմիցը եւ եղբայրներ կողմից հաստատված այսա կարող ենք ընդունել։ Սիրելի քույրեր, սիրելի եղբայրներ, այսօր անձնավորություններ կան, որոնք որ շատ դերիկ են տալիս երազներին։ Ժողոված ղրկի մեջ 5-րդ կրկի 7-րդ համարի մեջ գրվածը երասը գալիս է որvast բաղմունքի շատությունից այսօր անձնավորություն կա իրող շատ ցանըը մտածումը ազգի վրա եւ զավակների վրա եւ սամանի վրա մի քուց է դեղից երաս կա այս երասը մարդկանց մեջ տարածելով մարդկանց կամ ապավոցյան մեջ փիտիկցը կամեր փիտիկցը ցանրկացան մեջ որ անձնավորությունը հյաստապի սիրելներ մարկարությունները տեսիլքները հայտությունները կամ երասները լինում են Տիրոշմից որը ճշմարտ է։ Լինում է հակառակորտից, որը անընդունել է սուտը։ Լինում է մտքից, որը որո՞ն է ցամվում է Մարտոկյանքի մեջ։ Եվ լինում է երազներ կամ տեսիվքներ, նայելով իրավիճակին։ Լինում է, բայց որ նայում եմ, հիշում, եք, հիշում եք, եք Հիսուս ասում էր, «Եթե որ նայում եք երկնակամարին, ասում եք, կարմիրը անզր պիտի կամ օր կամորը պիտի մակու լինի»։ Սրանով մենք պիտի չնայենք, պիտի նայենք աստծո խոսքով մեջ մեջ Վիճատե սա մեջ بيرում եմ անում հայտնության երկրորդ կլիմեշ գրված հետեւյալ տողը որ ամենակալ ասված խոսում է այս եկեղեցու վրա եւ եկեղեցուն ծույց է տալիս իրեն դրական կողմը աշխատություն դարձեք եպեսոս եկեղեցու մասին է խոսքը գիտեմ քո կո, կո, կործերը կոշտություն ու համբերություն որ չանինչես կարող համբերել աշխատություն դարձեք 1 կետ փորձեցիր որ նրանց որ առաքյալեն ցեվանում եւ չեն կտար մենք, մենք, հոքևոր, վրայք, տեղում, եմ, է է մտացում, որ սուտ է Եթե որ մենք նայում ենք հոգևոր պաշտոնների վրաով առաջի տղում գրվածը առաքյալներ երկրորդը մարկարներ կովիներ ուրեմն առաքյալը ավելի բարձր է քան այդ մարկարը եւ ի՞նչ է մտածում ես անznավորությունները որ առաքյալ են ծևանում ի՞նչ կարողություն ունեն ի՞նչ զորություն ի՞նչ մտածում եք դեβέρ չեն հանում հրաշներ չեն կործում վստահ ենանում են բայց գրվածը հետեւյալը Ձեβαցում են եւ չեն գտար, որ սուտ են։ Ինչով գտան։ Որն է այդ գտնելու պատճառը աստուոյի խոսքով։ Ինչո՞ւ amar։ Եփեսոս եկեղեցին կարողացավ արագ որոշել, որովհետեւ իրենց վը մասը խոսն էր։ Ձեռություններ կա։ Շնորհակալության մեջ էլ մենք արդում են գրված էթևյալը, որ առաջին սերը թողել ես, բայց եկղեցին, է։ Բայց ես եկեղեցին հիմնված էր եւ հաստատված էր աստուոյի խոսքի վրա։ Ինքը չեր քասկացում, ասա խոսքեն։ Եվ այսօր ժամանակ հատվասն է Կուրեջան, Եղբայրներ ջան, որ մենք ամեն ինչ ծiroչ մի ցառնենք։ Ծiroչ խոսքը, մարգարությունը, ծiroչ հայտնությունը։ Այո եւ ամենը։ Լինում է պարակա, երբ անznavorությունները գալիս են, ասում են, այս հայտնությունը եղավ այս տեսիլքը Կուրեջան, Եղբայրներ ջան, ասված ուղիը խոսում։ Ուշադրություն դարձեք, կարծում եմ Մատթեոսի ավետարանի մեջ առաջի գլխում Երազի վրայով ինչ տեղի ունեցավ։ Սա Ամենքը շատ լավ գիտեք, ծիրոջ խոսքերն է ներում։ Հովսեփը, երբ որ իմացավ թե Մարիամը հղիը կամեցավ ազատ արձակել։ Կարդամ այդ տողը։ Եվ նա իմարտ Հովսեփ արտալ լինելով նա հայրակ շուսելով խորը ծածուկ արձակելն է։ Միջերտա մտածում էր այս, ահա ጢրոջ հրաշտակը Երազում երևცა նրան եւ ասաց. Հովսեփ ծավտի որդի, մի վախենալ քեզ մոտ առնել Քոքին Մարիամը, որտեմ նանուն ծնվածը Սուրբ հոգի իսն է։ Հետա քկիրը. Ոչ սպիտակ ծիս ծտվես, ոչ գիտեմ ինչ ծիս ծտվես, ոչ անտար ծիս ծտվես, որ սա եզրակացություն անենք սրանով, մենք ասենք թե ոչ իրllis, Աստված ուղիղ է խոսում։ Հովսեփի իր վիճակը խորտավոր էր որներ պատճառը որ Փարավոնը այդ երազը տեսավ որիցը մեկը չմեկնեց սա տiroջ կոմանի էր եւ տiroջ անօթը պիտի մեկներ։ Էսօր մենք շատ անգամ դեղիկ ենք տալիս մարկարությանը երազներին տեսինքներին բայց ասը խոսքը թողում ենք։ Գուրո ջան, եղբայրներ ջան, խնդրանկս հետեւյալն է։ Որըսօր մեր հայaskը ուղենք դեպի ամենակարծիք խոսքին։ Սատանան իսկ իբան է սատախոսը։ Եվ ինքը ինչ է ուզում ներկայացնել որpիսի մարտկան սխապի։ Մի քանի բան կարող է ճիշտ ասել։ Եթե ցեսում ես մեկը, 1 2 5 ճիշտ է ասում։ Իրանք վստահե՞ս թե չը։ Հաջորդ անգամ մի հատ մեծ սուտ կասի եւ քեզ պրոբլեմ կստացես։ Եսօր մենք ամpostcss-ը պիտի հավատանք ասոյ խոսքին, եւ ասոյ խոսքով պիտի քննենք։ Այսօք ճիշտ է թե սխալ։ Որ այսօր մեր հավատը կառուսված լինի ասոյ ոմի վրա, որ տեսილքը երազը մարգարությունը քնվի ասոյ խոսքով։ Եթե աստված ասելը, ասո աստվածը այո եւ ամենը։ Երբեք չի փոխվի։ Առ 34 Սաղմոսի մեջ գրվածը. Աստված իր խոսքը իր անունից վեր դասը։ Երեմիա մարգարության մեջ գրվածը. Ձեր ասումը, հետեւյալ միտքը. Ես պիտի կատարեմ تۆը։ Երեմիա մարգարություն առաջի գլուխ 12-րդ հատված համասը. Ես պիտի հսկեմ իր խոսքի համար, որ կատարեմ այն։ Աստված հսկումը իրեն ասացը. Անպայման պիտի կատարվի։ Տողտեր օկնական ին մեզ ամեն մեկից։ Նորից եմ խնդրում բոլորիս, Խուրաշչյան, Եղբարներ ջան։ Այսօր մենք բարձվում ենք, որն է մեր պարտության առաջի վիճակը, որ մեզ համար ասոյ խոսքը ՎՄԾ։ Ամենամեծ ախտությունը Հակոբու 4-ի 7-ի մեջ գրվածը, արդ հնազանդեցեք ասում, հակառակեցեք Սատանային եւ նա կփախչի ցեզանից։ Ես ոնցպես պետք է նզանթել ամենակարծիքով շխսքին։ Ամեն պարակաների մեջ հաղթությունը մերն է։ Եվ նորից Եփեսոս եկեղեցու վերայվ կարտումը պատերազմի մեջ մենք ինչ պիտի կիրառենք եւ ինչպես պիտի կիրառենք։ Խորաշան եղբայրներ ջան, գրվածը որովհետեւ մեր պատերազմը մարմինն արյունն է, չէ, այլ իշխանությունը եւ պետությունը այդ աշխարհի աշխարհքալի հետ։ Սիրելիս։ Քո Պատերազմը պիտի լինի եսը։ Այո, մեջբերուն պիտի անեմ Եկրորդ Տիմոթեոս 4-րդ գլխի 7-ի համար որտեղ որ Պողոս առաքյալը մեզ ամեն մեկիս ասում է՝ Բարի, պատերազմս պատերազմեցի։ Պատերազմը պիտի լինի բարի, գոյությունունն է նայվ չար։ Առաջի պատերազմը պիտի լինի կոնցիտեմ, կոյեսիտեմ, երկրորդ պատերազմը օտի իշխանիտեմ, հակառակորդիտեմ տեսությունների եւ իշխանությունների դեմ։ Եվ այսօր քո զենքը ամենամեծ զենքն է՝ աղոթք, որ կարող է Փարիզները քանդել, որ ամեն բան կարող է ոչնչացնել։ Թող ծիրոջ անունը փառավորվի։ Ուղղակի խնդրանքս սա է։ Եվ ես ուզեյ, որpիսի ամեն մեկ տեսիլ տեսնող կամ երას տեսնող կամ մարկարը ինչ որ լինում է միայն եկեղեցու միջոցով, ավագ իղբարության միջոցով։ Առանց ավակ եղբարության, որիցը մեկը ոչինչ, միք տարածեք, միք հաղորդեք մեկ ուրիշին։ Փիթի կամ վ, աստծո, այս պիտի օգտագործվի յեկեղեցու շինության համար։ Ամեն բան յեկեղեցու շինության համար է։ Եվ այդ տեսիլքը, երազը քո սեփականությունը չէ, այդ մարկարությունը քոնը չէ, աստված քեզ անոթ օգտագործում է։ Դու, սիրելիս, Անոթը, որի միջոցով աստված իրեն խոսքը կամ անում է փոխանցել այս ժողովրդին։ Թոփեր ոкна կանին է։ Տիրոջմով խնդրանքը սար։ Եվ Խուրես ջան, եւ Բարնես ջան, ուղակի նայ ֆընտրում եմ հետեվիալը, որիշək հետեվիալ պահը։ Շատ անգամ մենք խուսենք ցալիս կամ ուզում ենք փախնել նեղություններից, բայց այս նեղության հիմքում ընկածը մեկ բան, աստված ուզում է այդ նեղությունները միջոցով քաշել դեպի իր։ <coughs> Ես հիշում եք 57 գլուխ Եսայ մարգարություն 10-ինի մեջ գրված Ես մնակվում եմ բարձրում, բարձվում եմ գոտրած եւ խոնար հոգի ունեցողների հետ։ Ինչու՞ amar։ Որպիսի Մարտուն դარსնա դեպի իր։ Երկրորդ մնացորդած 33-ի մեջ բազում անգամ ես սա կարդացել եմ։ 11-ից մինչև 13-րդ համարը կարդացեք Մանասեն գնաց գերություն, ասված թույլ տվեց։ Բու նպատակը Մանասեին հետ դársնելը որպես արդեն ահցուն հավատացող։ Այս ներգությամ հիմքում ընկած է մեկ բան, ովսյա 5-ի 10-ին էս համարը բազում անգամ ասում եմ, դրված է, որ նրանք ներգության մեջ լինեն, կանուղ պիտի ինստիմեն։ Ուրեմն այսօր ներգությունը ինչու է ո՞ւմ համար։ Որպիսի մենք մեր հայaskը ուղենք դեպի ամենակալ Տիրոջը ամեն ինչի համար پارک ամենակալ Տիրոջը ասված ամեն ինչի մեջ բարի է Տիրոջմով խնդրանքս եւյանը մենք պայմանավորվել ենք շուրջ օյրա ծոմապայցուն եւ երեք օյրա այդ աղօթները եթե որոց եմ եք այսօր շատ չի կարող ծոմ պահել ունի ֆիզիկական տկարություն ոչինչ բայց առաջինը մեղքի հետ չհաղորդակցվեք Եղբարներին խնդրանքս է եթե կարող եք մեկոր կարող եք երկուս կարող եք երեք դեր նոշնեն այսօր մեր ծոմի հիմքը ասկի վիճակի վրա որ մեր զավակները ողջ առողջ հետ վերադառնան իրենց տունը իրենց մայրերի կերկը որ այս patriotism-ը դա տարվի եւ ասը անունը փառավորվի ուհակի աներող կլնեք օրինակ պիտի տամ հիմի եթե վերցնենք մեր երախեքի ծնողները որոնք որ առաջնակծում են ասես 10 օրը պայծոմը կփայեն հիմի պավլիկ եղբորի իշքան որ ասես կփայի բայց հարցը առաջնոր մենք էս թվ եղել ենք չէ խոսքը վերաբերվում է բոլորիս երախեքը մերն են ի՞մս եւ քոնը չէ բոլոր զինվորները մերն են իսկ այդ զինվորի կյանքի համար մենք պիտի ողբանք ծոն պիտի փայենք Աղօթք բթի անaik որպեսզի ծiroj անունը փառավորվի ամեն